Փետրվարի 6-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին։ Հանդիպմանը ներկա էր Մայրաթորի վարչատնտեսական բաժնի տնորեն Տեր Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Ողջունելով քաղաքապետի առաջին պաշտոնական այցը Մայրաթոր Սուրբ Էջմիածին, նորին սրբությունը հաջողություններ մաղթեց պարոն Մարությանին և իր վարչակազմին, կարևորելով բոլոր այն նախաձեռնությունները, որոնք ուղղված են մայրաքաղաքի բնականոն կենսագործունեության ապահովմանը և առկա խնդիրների լուծմանը։ Հայոցով վապետը գնահատանքով անդրադարձավ քաղաքապետարանի իրականացրած այն նախաձեռնություններին, որոնց շնորհիվ քաղաքն ավելի ներկայանալի և գրավիչ է դարձել այցելուների համար, ինչպես նաև անդրադարձավ Մայրաթորի և Երևանի քաղաքապետարանի միջև առկա արդյունավետ գործակցությանը։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար, քաղաքապետն իր հերթին նորին սրբությանը ներկայացրեց մայրաքաղաքի առջև ծառացած հիմնական մարտահրավերներն ու դրանց հաղթահարման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Հայկ Մարությանը պատրաստակամություն հայտնեց հնարավորինս աջակցել եկեղեցու և քաղաքի միջև փոխ գործակցության խորացմանը և ընդլայնմանը ի նպաստ երևանցիներին։ Հանդիպման ընթացքում անդրադարձ կատարվեց նաև մայրաքաղաքում եկեղեցապատկան կառույցների 300-ից տների մանրանկարչության դպրոցի հաշմանդամություն ունեցող երեխաների համար վարպետաց տան, բարեգործական ճաշարանների, մանուկների խնամքի ցերեկային կենտրոնի գործունեությանը, ինչպես նաև եկեղեցիների խնամքին ու պահպանությանը վերաբերող հարցերին։ Կառավարումը առանց եկեղեցու օգնության, կարծում եմ, չի կարող լինել, և սրա մասին նաև փաստում է հենց մեր ժողովուրդը։ Դրա համար մենք այս ճանապարհը պետք է անցնենք միասին, և հենց այս ծրագրերի մասին ենք զրուցում վեհապարի հետ։ Նաև իհարկե կան շատ տեխնիկական խնդիրներ, որը պետք է միասին լուծենք։ Հետարքիր պայմանավորություններ ձեռք բերեցինք, կարծում եմ շուտով նաև դրանց արդյունքները կտեսնենք։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։